Լեզուների ուսումնասիրության համար Բրյուսովի պետական համալսարանը լավագույն ընտրություն է, քանի որ մեր համալսարանը համագործակցում է միջազգային այն համալսարանների հետ, որոնք հնարավորություն են տալիս սովորելուց հետո նաև այնտեղ աշխատել։ Եվրոպական և ասիական համալսարաններ մեզ աջակցում են իրենց ծրագրերով և տալիս են հնարավորություն օգտվել իրենց գրադարաններից և միջազգային ծրագրերից, որոնց հնարավորությունը միայն մեր համալսարանում է լինում։ Բրյուսովի անվան պետական համալսարանը ունի 4 ֆակուլտետ, որոնցից առաջինը ռոլֆ ֆակուլտետն է, ռուսաց և օտար լեզուների ֆակուլտետը։ Այն ստեղծվել է Բրյուսովի հիմնադրման հենց առաջին օրվանից, և ռոլֆ ֆակուլտետը ունի հետևյալ բաժինները՝ լեզվաբանություն, օտար լեզու և գրականություն, ինչպես նաև միջմշակութային հաղորդակցություն, ռուսաց լեզու, նաև ունի երալեզու թարգմանության բաժինը՝ ռուսաց, ռուսերեն, հայերեն և անգլերեն լեզուներ։ Ռոլֆ ֆակուլտետի ուսանողները շատ բազմազան են և ակտիվ են, քանի որ համալսարանը նրանց հնարավորություն է ընձեռում մասնակցելու տարբեր համալսարանական միջոցառումների, ինչպես նաև արտահամալսարանական միջոցառումներին։ Հաջորդ ֆակուլտետը ԿՄՄ-ն է, կրթության և մասնագիտական մանկավարժության ֆակուլտետը, որը տալիս է բանիմաց մանկավարժների, ստանում են մանկավարժի որակավորում, այնտեղ սովորող ուսանողները, և ստանում են որ իրենց ուսումնասիրող լեզվի որակավորումը, այսինքն կարող են դառնալ ապագա մանկավարժներ, թարգմանիչներ, լեզվաբաններ և այլն։ Հնարավորություն են ունենում նաև շարունակել մագիստրոսական կրթություն հանրային կառավարում բաժնում և մասնագիտական մանկավարժություն, նաև կարողանում են պրակտիկա անցնել արտասահմանյան տարբեր համալսարաններում և համագործակցում են տարբեր համալսարանների և Erasmus Plus ծրագրի հետ։ Հաջորդ ֆակուլտետը սոցիալական գիտությունների և սերվիսի ֆակուլտետն է, հնարավորություն է տալիս բակալավրիատում առկա ուսուցմամբ սովորել քաղաքագիտություն, սերվիս, միջազգային տուրիզմ և լրագրություն, հերակա ուսուցմամբ բակալավրիատում թույլ է տալիս սովորել սերվիս, միջազգային տուրիզմ և լրագրություն, մագիստրատուրայում նույնպես կան մրցունակ որակավորմամբ մասնագիտական բաժիններ, քաղաքագիտություն, եվրոպագիտություն, միջազգային տուրիզմը, որոնք պատրաստում են մրցունակ ուսանողներ, հետագայում նաև մրցունակ աշխատողներ։ Չորրորդ ֆակուլտետը ԴԹՄՀ ֆակուլտետն է, թարգմանչության և միջմշակութային հաղորդակցության ֆակուլտետը, որտեղ մենք կարողանում ենք ուսումնասիրել եվրոպական լեզուների՝ իտալերեն, իսպաներեն, անգլերեն, գերմաներեն, ֆրանսերեն և այլ լեզուներ, իսկ ասիական լեզուների՝ չինարեն, կորեերեն, որոնք ունեն իրենց հենց բաժինները, Կոնֆուցիուսի ինստիտուտը և Սեջոնգի համալսարանը, նաև ունենք մեզ մոտ արաբերենի, պարսկերենի, թուրքերենի դասընթացները, որոնք ներկայիս դրությամբ առևտրական հարաբերությունների միջոցով շատ հեռանկարային են անմարդկաց համար, ովքեր ուզում են ունենալ թարգմանչական հմտություններ։ Բացի այդ, թարգմանչության և միջմշակութային հաղորդակցության ֆակուլտետը տալիս է թարգմանի ոչ միայն թարգմանիչներ, այլ միջմշակութային հաղորդակցություն ապահող այն մասնագետներին, ովքեր տիրապետում են տվյալ երկրի բոլոր ասպերոզներին, սկսած էկոնոմիկայից մինչև ամենավերջին ոլորտը, որը մենք կարևորում ենք։ Իսկ ուսանողական խորհուրդը մեր համալսարանում ընձեռում է հնարավորություն ոչ միայն մեր համալսարանի ուսանողներին, այլ այլ համալսարանի ուսանողներին ներգրավել ուսանողական հետաքրքիր և աշխուժ կյանքին, ինչն էլ տալիս է մեզ հնարավորություն ավելի մոտիվացված և ավելի սիրով մոտենալ մեր դասընթացներին։ Իսկ մեր աշխատաժողովները կազմակերպվում և դասավանդվում են ոչ միայն մեր համալսարանի դասախոսների կողմից, այլ նաև տարբեր համալսարանների դասախոսների կողմից։ Բրյուսովի պետական համալսարանը սպասում է բոլոր այն մարդկանց, ովքեր ուզում են ուսումնասիրել և լեզուները, և մշակույթը այն երկրի, որով որ նրանք ուզենան։